Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանին հունից հանել է լրագրողի հարցը Արմավիր քրեակատարողական հիմնարկում կալանավորի մահը թաքցնելու մասին։ Գալյանը հարցը մանիպուլյատիվ է որակել և պահանջել այլևս նման հարցեր չտալ իրեն։ Հիշեցնեմ, օրեր առաջ ԶԼՄ-ները գրել էին, որ քրեակատարողական հիմնարկում մահացել է 43-ամյա կալանավոր Տավրոս Ալբերտի Ոսկանյանը, որն ունեցել է այնպիսի առողջական խնդիրներ, որոնք կալանքի հետ անհամատեղելի էին։ Լրագրողի պնդմանը, թե ինքն է որոշում ինչ հարց տալ, Գալյանը արձագանքել է. «Ոչ, որոշողը դուք չեք»։ Սրանից հետո ես ձեզ թույլ չեմ տալիս ինձ նման հարցադրումներ։ Տիկին Գալյան, ես եմ որոշում, թե ես ինչ հարց պետք է։ Չէ, տիկին Գալյան, այստեղ խնդիրը նա է, քաղաքացին մահանում է, քրեակատարական ծառայությունը թաքցնում է մահը։ Դուք ձեզ մեղավոր զգում եք, որ այսօր ինչ-որ մարդիկ, օրինակ, սոված են, կամ դուք ձեզ մեղավոր զգում եք, որ ինչ-որ բան, ինչ եք անում։ Ճիշտ չեմ բարձրաձայնում, պետք է ամեն ինչ անեմ, բարձրաձայնեմ, ինչ է անում։